Իր ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը չի միջամտում եկեղեցու ներքին գործերին եւ այն, ինչ որ նախատեսված է Էջմիածնում, դա եպիսկոպոսների նախաձեռնությունն է եւ ինքը որևէ կապ չունի այդ ամեն ինչի հետ։ Ասուլիսից ընդամենը ժամեր անց ամբողջ ՔՊԱ-ական ոհմակը, վարչական ռեսուրսը կենտրոնացրել էր Էջմիածնում, բայց դա դեռ մի կողմ։ Այն տիրադավները, որ իր թելադրանքով հավաք էին փորձում կազմակերպել Էջմիածնում, խնդրեմ, այս վիդեոյով տեսեք, թե ովքեր էին ուղեկցում իրենց։ Ոստիկանության բարձրագույն պաշտոնյան, ոստիկանության ու ազգային անվտանգության ծառայողները քաղաքացիական հագուստով, դեմքները փակված ինչ-որ մարդիկ եւ փողոցի խուժան։ Այսինքն, այս կետից սկսած պետությունը վերջանում է, սիրելի հայրենակիցներ։ Երբ որ ուժային կառույցները քաղաքացիական հագուստով անհասկանալի բանդաների հետ կազմակերպում են ինչ-որ մարդկանց անվտանգություն կամ սկսում են սպասարկել այս նպատակները, այս պահից այլևս պետությունը վերջանում է։ Եվ սա է իրականությունը։ Սա է Նիկոլի կառուցած պետությունը կամ պետության մասին պատկերացումները։ Ընդամենը այս տեսարանը ուզեցի, որ դուք դիտեք, գնահատեք, թե մենք ում հետ գործ ունենք եւ ովքեր են սրանք առհասարակ։